Ով էր քո ֆավորիտը անցքույթ գեմ առաջին եթերաշրջանում։ Պադստավա։ Արշակ Մնացականյան թե Կարո։ Կարո։ Կարո թե Էդվարդ։ Դե Էդվարդը всё-таки երրորդ տեղ ա բռնել Էդվարդ։ Էդվարդ թե Կարինա։ Կարինա։ Կարինա թե Լիլիթիա։ Լիլիթիա, հա։ Լիլիթիա թե Հյուգո։ Հյուգո։ Հյուգո թե Վակցինա։ Հյուգո։ Հյուգո թե Հայկ։ Հյուգո, կներես Հայկ։ Հյուգո թե Կամիլա։ Կամիլան էլ է, շատ լավ է, բայց Հյուգո։ Հյուգո թե Լիլ Բավիկյան։ Դա չի քննարկվում։ Լիլ Բավիկյան։ Լիլ Բավիկյան թե Կարինե Սիմոնյան։ Կարինեն իմ ընկերն է, վստահ եմ չի նեղանա։ Լիլ Բավիկյան։ Լիլ Բավիկյան թե Դիանա Տորրես։ Լիլ Բավիկյան։ Լիլ Բավիկյան թե Մերին Մովսիսյան։ Լիլ Բավիկյան։ Լիլ Բավիկյան թե Սելյան։ Լիլ Բավիկյան։ Լիլ Բավիկյան թե Դավիթ Մեժլումյան։ Լիլ Բավիկյան։ Լիլ Բավիկյան թե Էլիզ Մելիքյան։ Էլիզը լավ մի ժամ ա խաղացել, Լիլ Բավիկյան։ Լիլ Բավիկյան թե Հայկ Ֆրիսթայլ։ Կներես Լիլս, Հայկ Ֆրիսթայլ։ Հայկ Ֆրիսթայլ թե Մարիա Բավիկյան։ Չէ, Բավիկյանները զիջում են այս դեպքում, Հայկ Ֆրիսթայլ։ Հայկ Ֆրիսթայլ թե Նարի։ Ես Հայկին շատ եմ սիրում, բայց հաղորդման կայֆը տվել ա Նարին, Նարի։ Նարի թե Մինյոն։ Այստեղ էլ Մինյոնն ա կրել, Մինյոն։ Մինյոն թե Լիլիթ Սարգսյան։ Լիլ, կներես, Մինյոն։ Մինյոն թե Նինա Բարո։ Մինյոն։ Մինյոն թե Լեդի Անի։ Չէ լինի Անին, ասենք Մինյոնի հետ էլ չգցեիր։ Դե Անին սենց տնից արդեն հաղթողն ա, էլի, Անին չի նեղանա, Մինյոն։ Մինյոն թե Ռաֆ։ Այստեղ կներես Մինյոն, Ռաֆ։ Ռաֆ թե Կարեն Հովհաննիսյան։ Ռաֆ։ Ռաֆ թե Էմմա Սապունջյան։ Ռաֆը իմ ամենասիրելին ա եղել նախագծում, Ռաֆ, կար իրեն գերես։